Բարև ձեզ,ելի բարեկամներ, եթե ոմանք նորան տապանն է եւ մենք զրուցելու ենք ազգային ժողովրդավարական բևերի խորթի անդամ Գարեգին Չուկազյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Չուկուզյան։ Մեր զրավարում։ Ա մենք բاطմական ժամանակաշրջան ենք ապրում, ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհը, կարծես թե փոխության իրավիճակում է։ Եվ վերջերս դուք տարածարաշրջանային ճարտարապետության վերաբերյալ հետաքրքիր հոդված եք հրապարակել։ Ես կուզենայի դուք ներկայացնեք այդ հոդվացի հիմնական գաղափարները մեր հեռուստատեսությամբ։ Այո, մարտի 16-ին ռուս-թուրքական պայմանագրի Մոսկվայի պայմանագրի առիթով գਾਇացած մի ժողովի ժամանակ ես ներկայացրեցի այդ հոդվացը հետագայում dataf-es նաև լրագիրում լրագիր.am հոդվածը նրա մասին էր որ Ա, մոսկվայի բազմամանակով ձևավորված ռուս-թուրքական ճարտարապետությունը անհամապատégելի է մեր տարածաշրջանում գալիք անվտանգային ճարտարապետության հետ հիմնական թեզը սա էր այսինքն ինչպես էլ դասավորվի գալիք իրադարձությունները, իսկ իրենք շատ տուրբուլենտ են, իհարկե, եւ այսպես հարափոփոխ վիճակում են գտնվում, բայց որևիցե զարգացման դեպքում ըստ իմ դիտարկումների անպայման, ուրեմն, Մոսկվայի պայմանագրով ձևավորված այս ճարտարապետությունը վերանալու է վերջնականապես։ Ա ու ես կուզեի սկսել նրանից, որ այս անկախության շրջանում ձևավորված 30 ե, անցած 30 տարիների ընթացքում Ա, հայաստանի բոլոր ղեկավարները ղեկավարվել ղեկավ, ղեկավարները աշակերտն են եղել Լևոն Տեր-Պետրոսյանի այն մտքի, որ տարածաշրջանի անվտանգության բանալիները գտնվում են Մոսկվայում։ ը և հիմա մենք տեսնում ենք ակնհայտորեն որ այդ սփխալ գաղապարի պատառով մենք ինչ ծանր փակողը առաջ եք կանգնել։ Այդ գաղապարը պատմական իմաստով ինչ-որ տեղ ճիշտ է։ Հարցը նաեւ որ դա պետքա պետք փոխել։ Այ դուք պատմության մասին որ խոսեցիք, ես կուզեի նույնպես պատմությունից խոսել, նշելու որ այդ այդ առավելաբանությունը որ անգլիական նավերը չեն բարձրացան հայկական լեռնաշխար։ mm -hmm. Սա ուրեմն այն ռուսական քարոճա մեքենայի մտածած ուրեմն ռոպագանդան է եղել, որ որով հայերին ፓստորեն հայերի ա, բանականությունը, մտածողությունը ፓստորեն գաղութացրել են։ Իրականում պատմականորեն, եթե մենք հետ ենք նայում, տեսնում ենք որ Ալեքսանդր Մակեդոնացուց սկսած հետո ռոմ, հին ռոմ, հետո բյուզանդիա, խաչակիրներ, միջև ուշ միջնադար, այսպեսա, միջին դարերի վերջ, հա, իշնադարի վերջ արևմուտքը այն շուներից մեկն է աԵղել, որով ձևավորվել է մեր տարածաշրջանը, այսինքն որ տարածաշրջանն ասում եմ, ես նկատի ունեմ հայերի բնակության ամբողջ տարածաշրջանը ոչ միայն Կովկասում, այլև հայքը, մեծ հայքը Փոքր Ասիա, Թերակղզին, ամբողջությամբ անգամ իրանական բացաբանդակի այն մասերը, որտեղ հայերը ապրել են, այս ամբողջ տարածաշրջանը, օիկումենան, եթե միջազգային բառով ասեմ, բնակության վայրը հայերի, այս դրա ամբողջ ամտանգային տարածաշրջանում արևմուտքը սյուներից 1 նե ըղել։ Մոտարապես մի շուրջ 1000 1500 տարի։ Հիմա մենք տեսնում ենք հերթական վերադարձ արևմուտքի տարածաշրջան եւ սա շատ կարեւոր հանգամանք է հաշկանալու համար այն փոփոխությունները, որոնք տեղի ունեն հիմա ավելի լայն տարածաշրջանում։ Այەم մտքի բացակայությունը այդ շրջանում ըստեղյալ ընդհանրե մոտ 100 տարի է։ Այո, ճիշտ է, որ եթե առաջին ճակը այն սկզբից թուրք-պարսկական, հետո ուրեմն թուրքմենչայով եւ Գյուլիստանով ձևավորված թուրք-ռուսական э это туրк русаական եւ պարսկական այդ ճարտարապետությամբ որը аракс գետով էր անցնում այդ առաջի ճակը տվեց երբ բրիտանացիները փաստորեն տարածաշրջան մտան առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ եւ հետո 100 տարի սառեցվեց այդ ամբողջը հիմա մենք ականատեսնենք մի նոր վերադարձի արևմուտքի առաջին հայաստան դա ասենք ջանդարների եւ ոստիկանների անզեն շանդարները եւ ոստիկանների ձեւով է տեղի ունանում, սակայն ա, սա անկասելի ընթացք է, որովհետեւ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ձևավորված աշխարակարգը, որը կարող ենք ասել խորթային միության փլուզումով վերանայվեց, սկզբում արևելյան Եվրոպայում, հետո արաբական գարունով մերձավոր արևելքտամտավ, անխուսափելիորեն պետք է մեզել անդրադառնալ։ Եվ մենք տեսնում ենք հիմա, որ ամբողջ Եվրազիայով մեկ, ամբողջ Մայրցամակով մեկ այս նոր ձևավորող աշխարակարգը հենվում է ինչպես եւ հնում այդ հին աշխարհ տնտեսական եւ աշխարհ քաղաքական գործոնների վրա, ինչպիսիք են օրինակ ճանապարները։ Դասի կար հին ռոմեական ճանապարը, հետո կար մետաքսի ճանապարը միջին դարերում Եթե Բերլին-Բագդադ երկաթուղին հիմա քինական ճանապարհի մասն է խոսում, չէ՞։ Հնդկական նախագիծ կա։ Հյուսիս-հարավ արևմուտք-արևելք։ Սա ինչի մասին է։ Սա այն մասին է, որ այսօրվա տնտեսական զարգացման პარագաներում խոսքը գնում է Եվրազիայում նոր յենթակառուցվածքային եւ տրանսպորտային ողնաշար ստեղծելու մասին։ Հիմա այդ ողնաշարի շրջուց համաշխարհային աշխարհակարգական աշխարակ, այդ կենտրոններից միացան լանդները եւ Չինաստանը, որոնք այսօր գրգավորներն են եվրոպան երկրորդական, բայց ելի կարևոր կենտրոնն է պայքար է գնում, որպեսզի ձևավորվի մի նոր ճարտարապետություն։ Եվ երբ որ նայենք Կովկասին, մեն կո, կովկասը մենք Կովկասը ընկալում ենք որպես այսօր հայաստանի հարավարևելյան, ասենք, ավելի մեծ ռեգիոն, բայց Կովկասը Դա en մասն է խաչմերուկը, որտեղ հատվում են Եվրազիայի երկու մասի բաժանող ուսիսի ցարավ եւ արևմուտքի ցարեւը գնացող երկու առանցքները։ Էդպես է, է դասավորվել, հիմա ճակատագիր է։ Մենք գտնվում ենք այդ խաչմերուկում։ Դրա համար է, որ Փելոսին Թայվանից հետո, ասենք, կարող է Հայաստան գալ, դրա համար է, որ ասենք փոքրիկ ինչ-որ միջատęp է տեղի ունենում Լեռնային Ղարաբաղում, ասենք, եւ այդ ընթացքում Շարլ Միշելս զանգում է Ալիևին։ Միջդեռ ասենք ահրելի իրադարձություններ են հենց հիմա տեղի ունեն, բայց այդ փոքր թվացող համաշխարհի համար փոքր թվացող տարածքը այդքան կ... մեծ կարևորություն է ստացել, ոչ թե այն այն պատճառով որ իրենք շատ են սիրում հայերին։ Այսպիսի խաչմերուկում գտնվելով, ուրեմն տեսեք ինչ է ստացվում, որ այդ ռուս-թուրքական ձևավորված ճարտարապետությունը ինքը փլուզվում է։ Եվ նորի գալիք ճարտարապետությունները կապված են այն են ինտեգրակառուցվածքի են կամ այն ողնաշարի հետ, ինտեգրակառուցվածքային, ենդ, որը պետք է ստեղծվի եւ որը պիտի որոշի համաշխարհային մrcակցությունը գալիք միգուցե տասնամյակների համար։ Շատ լավ, եթե ելնենք ծեր առաջարկած, ուրեմն թեզերից, որոնք որ ըստ ամենայնի դրավաբանական են, եթե խոմ ինձ համար անհասկանալի է դառնում, ասենք օրինակ Արցախը երեք ու կես ամիս շրջապակման մեջ է դտնվում եւ բոլորովին վերջերս այդ շրջապակումը եւս մի քալ ավելի ուժեղացուեց, այնտեղ ադրբեջանական զորքերի առաջխաղացումներ եղան եւ այդ շրջապակումը ու ժերի հարաբերության դեպքում դա ըստ էութի մեկ հերախոսազանջի խնդիր է, որը որ կներ Ամերիկայի միացյալ նահանգներից Ալիևին եւ այդ խնդիրը կլուծվի։ Ձեր ներկայացած հետաքրությամբ Պարագայում այն ամենայնիվ ինչ են հապաղում այոցան երկրները, ասենք օրինակ, չեն կիրառում սանկցիաներ այսպես ակտիվ միջամտության այլ եղանակներ, որը պիսի, ասենք 120.000 մարդ չի ընդтарկվի, ասենք ցեղասպանության շալբարի։ Ուրեմն, տեսեք, այս վեկտոնական փոփոխությունները, որոնք դեղ են ունենում, ստիպում են տարբեր գործող ակտորներին, այսինքն աշխարհակայական, տարածաշրջանային, նաև մեր ուղագի հարևաններին հանդես գալ որոշակի սենարներով եւ նախագծերով հետագա ճարտարապետության վերաբերյալ։ Մենք գիտենք, որ ուրեմն Ադրբեջանը ունի իր նախագիծը, որը Թուրքիայի հետ համահույն նախագիծ է, դա մեծ Թուրանի, նոր Թուրանի ավելի ճիշտ նախագիծն է և Զանգեզուրի միջած կոչվածը դրա ողակի մի փոքրիկ մասն է։ Այդ նախագիծը ենթադրում է արևմուտք-արևելք կապի վրա թուրքական գորձոնի կտրուկ ուժեղացում և Ադրբեջանը օգտվելով նրանից, որ իսկապես Ռուսաստանի հերածումով նահանջով այս տարածաշրջանում առաջանում է Բաքու, ինքը ամեն ինչանում է, որ այդ ծրագիրը առաջ մղի այդ թվում նաև Թուրքիան էր առաջ մղում սակայն գիտենք որ հայտի իրադարձություններից հետո այսինքն երկրորդ շարժից հետո Թուրքիայի վիճակը բավական բարթացել է եւ այն էֆորիան որ պատերազմից հետո 20 թվականի ադրբեջանցիներ Ալիեվը ուներ մենք հիշում ենք չէ՞ ընդամենը երկու ամիս առաջ ադրբեջանը հոխորտում էր Իրանի վրա եւ ադրբեջանի դեսպանատու կապերի խզել դիվանագիտական եւ ուրեմն խոսել են մասին որ շուտով Ա, ադրբեջանը ուրեմն կստեղծի իր համապատասխան ուրեմն ազգակիցներին դրթումեր որպես իրենք սեպարատիստական ուղումներով հանդես գան ուրեմն ադրբեջանում այս բոլորը խոսում են մասին որ ադրբեջանը սխալ հաշվարկներ արած իշ իր, հաշիվներում իրենք թվում էր որ Պակիստան մի կողմից Թուրքիան մի կողմից իր, Իսրայել մի կողմից իհարկել հյուսիսից կ կարող են համատեղ ուժերով Իրանին ճնշել այնպես ստացվեց որ Թուրքիան խաղից դուրս եկավ Իսրայելը հայտնվեց ցանը ներքաղաքական իրավիճակի մեջ Եվ այդ ամբողջ սխալ հաշվարկների պատճառով հիմա ինքը սխալ վիճակում է հայտնվել, բայց քանի որ իներցիա կա իր գործողություններում, ինքը դեռ շարունակում է իր նախագծի առաջ տանելը։ Հիմա արևմուտքը իր հերթին, քանի որ գլխավոր խնդիրը հիմա տակտիկական Ռուսաստանի տարածաշրջանից դուրս մղելն է, փորձում է այնպեսի վիճակ ստեղծել Հարավային Կովկասում կայինության որ հանկարծ չէ, այնպես չստացվի, որ Ռուսաստանը հնարավորություն ունենա միջամտելու փոքր ուժերով, բայց կարողանա միջամտի այ այստեղ անկայունությանը։ Ուրեմն այդ պատճառով արևմուտքի ռազմական նպատակը այստեղ հիմա որոշակի կայունություն ապահովելն է, որբիսի Ռուսաստանին հեշտությամբ կարողանան տարածաշրջանի հետ մղել։ Ահա այսպիսի պայմաններում արևմուտքը կերտնակի խաղ է բարում նաև Ադրբեջանի հետ, որբիսի տույժտա այստեղ լայնացավալ պատերազմի վերսկսումն է այսպեսի իրավիճակը հիմա տարածաշրջանում եւ իհարկե դա չի նշանակում որ մենք խոսում ենք դրա մասին որ պատերազմ չի լինելու որովհետեւ ցորոնները շատ են եւ այդ ցորոնները ինքան շատ են որ կարող են ոչ գծային իրավիճակ ստեղծել այսինքն անհաշվարկելի վիճակ ստեղծել անկամ ամենա այդպես կարեւոր աշխարհակական կենտրոնների այսպես caravarium-ից իրավիճակը դուրս գա։ Շատ լավ, վերադառնանք նորջ արտարապետությանը։ Դուք ասում եք, որ փոխություններ են լինելու հառուս Թուրքականի աշխատելու, ի՞նչ աշխատելու դրա փոխարեն ըստ ձեզ, կան տարբեր տարբերակներ թե ո՞չ, եւ այդ տարբերակներից որը մեկում Չինաստանը գույություն ունի թե ո՞չ։ Այո։ Շատ կարևոր հարց է, որովհետեւ այս ፓստորեն նահանջի պարագայում ռուսաստանի առաջանում են մի շարք այլ ընտրանկային նախագծեր։ Իհարկե ռուսաստանը շարունակում է իր նախագծը ունենալ, տեսեք իր մի նախագիծը Զանգեզուրի իրենց ասած մի ջանցքը կառավարելով, հաս Յունիկը կառավարելով, իրենք փորձում էին Թուրքիայի վերադուրս գալ եւ Տակտովեր դուրս գալ Թուրքիայի միջոցով, միջերկրական ծով իրենց արևտուրը ցամաքային ճանապարհները ամբողջ Ադրբեջանի եւ Հայաստանի վրայով տանել դեպի Թուրքիա։ Այն դեպքում երբ որ փակե արևմուտքը, հա, իր իրենց համար բազմա միջոցների տակե։ Ուրեմն դեպի հարավ շարժումը իրենք տեսնում էին Թուրքիայի վրայով։ Սակայն վերջիդ նորից եմ ասում շրջանում Թուրքիան մեզ տեսնում ենք որ դեպի արևմուտք է սկսում շարժվել և իր քայլերը անվստահելի են դառնում ռուսաստանի համար։ Ուրեմն որպես երկրորդ այլենտրանկային ճանապար դեպի այս անգամ Պարսիս ծոս դուրս գալու, Տակտովը դուրս գալու միուս ճանապարը հարավ ռուսաստանը տեսնում է Իրանի միջոցով։ Եվ սա ուրեմն Հյուսիս Հարավ ռուսական նախագիծն է։ Չինաստանը իր հերթին ունի նույնպես, մենք գիտենք, մեկ գոտի, մեկ ճանապար հայտնել այդպես նոր մետաքսի ճանապարհի նախագիծը, որը երեք ճյուղ ուներ. մեկը Ռուսաստանի վրայով, որ փակվեց, Մյուսուկովկասի վրայով դեպի Թուրքիա, երրորդը Իրանով անցնող։ Եվ այդ Իրանով անցնող ճանապարհը մենք հիմա տեսնում ենք օրինակ Սաուդյան Արաբիայի եւ Իրանի գործարքը Չինաստանի հովանավորությամբ էս անցկացնելը, դա հենց չինական նախագծի մի մասն է, որով իրենք Միջինասիայով մի դուրս են գալիս Իրան, Իրանից Գասպիստով, Գասպիստովից Իրանի միջոցով հասնում են միջև Պարսիցցոց, Սաուդիա Արաբիա եւ այդպես սկսում են իրենց մի ուրիշ ողնաշարի ստեղծումը։ Սա մի նախագիծ է։ Ուրեմն երրորդը արևմուտքն է։ Արևմուտքը մենք տեսնում ենք Բալթիկ ծովից, միջև Սև ծով, այդ ամբողջ երկայնքով 1 սկսած մերց բալթիկայից, Բելարուսիայով, Լեհաստանով, Ուկրաինայով, Սեվծով, հետո գալիս է Հարավային Կովկաս, Իրան եւ գնում է դեպի Հնդկաստան։ Այս ճանապարհի ստեղծման հարցն է, այսինքն՝ այս որ Հուսիս Հարաֆի արևմտյան նախագիծն է։ Իհարկե, կան ուժեր արևմուտքում, խոսենք դրա մասին նույնպես որոնք կարծում էին, կարծում էին, որ Թուրքիան կարող է Սևծովից հետո հիմնական դերակատարը լինել եւ այդ մեծ Թուրանի միջոցով միջև Չինաստան հասնել։ Այդ բիսի ուժերըl կային, հիմա էլ կան։ Բայց ասում եմ Թուրքիայի այս երկրաշարժից հետո դոմինո է։ Թուրքիան, այսպես ասած, քաղաքական երկրաշարժերի, հետո տնտեսական երկրաշարժերի և ազգային ազատագրական պայքարների մի եթათաբե մեդառնում ուստի շատ անվստահելի Ի, գործակից է դառնում արևմուտքի համար։ Արդյոք դա չի փոխվի, եթե Էրդողանը կարողանա վերընտրվել։ Ճիշտ <viscosity> հակառակը։ Ճիշտ հակառակը, որովհետև ես կարծում եմ Էրդողանի վերընտրությունը Հայաստանի համար ձեռնտու է, որովհետև Եթե հիշում եք Բայդենը ասել էր որ ինքը ամեն ինչ անում է որ Էրդողանը այս երկի իշխանությունից Էրդողանին դեռོས་ միջև ընտրությունները եւ արևմուտքը Էրդողանի չի դիտվում որպես իրեն գործակից ավելին ասեմ անկամ եթե իշխանությունը փոխվի Թուրքիայում միևնույն է Թուրքիան մի ռազմավարական իմաստով դաթարել է արևմուտքի համար վստահելի դորս ընկեր դառնալուց որտեղ այնտեղ սոցիոլոգիական հարցումները ցույց են տալիս, որ ժողովրդի 90% հակամերիկյան է դրավադրված։ Ոստի Թուրքիան, որևէս ընտրությունների, որևէս արյունքի դեպքում արևմուտքի համար զսպման զսպման երկիր է դառնալու եւ ոչ թե, դե այսպես վստահելի ղործընկեր։ Եվ հետո, եթե հաշվի առնենք Թուրքիա-Ռուսաստան կապը այս քաղաքական իրավիճակում, այո, դա հնարավոր տարբերակներից մեկն է, եկեք մի փոքր Չինաստանի մասը ավելի ընդգրկոն խոսենք այս մասին։ Չինաստանը հիմա այն դերերությունն է, որը որ, որ համարվում է Ամերիկայի միջազգային նահանգների եւ արևմուտքի հիմնական հակարակորդը։ Ուսանք, որ այդ հակարակորդությունը կլինի տնտեսական ոլորտում եւ չի առաջի կոնֆլիկտի, բայց Չինաստանի արտաշնորթի այդ Ռուսաստան ցույց տվեց, որ որոշ հանգամանքների ժամանակ Չինաստանը կարող է օգտակար լինել նաև Ռուսաստանին եւ փորձել դաշինք կազմել Արևմուտքի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Այդ ժամանակա այդպիսի սցենարի հարագայում ինչ դեր է հատկացվելու մեր դրածաշրջանին տեսեք դե Չինաստանի ռեկավարի մոսկվա այցելությունը ավելի շատ նման էր մատաղի ուլի զանգուլակներ ականջից կապելուն, որովհետև դրանից ամիջապես հետո, եթե նկատեցիք, հայտարարեցին Չինաստանը, որ տեղի ունենալու Չինաստան ուրեմն բանի միջնասիայի երկրներ ֆորում Չինաստանը։ Բոլոր Միջինասիայի երկրների ղեկավարներին հրավիրվում է Պեկին։ Այսինքն Միջինասիան, որը Ռուսաստան ռուսական ազդեցության գոտի է համարվում, Չինաստանը անվիճապե՞ս էիդ հանդիպումից հետո իր տակե քաշում։ Արդեն իսկ ինքը հենց հիմա դന്തեսապս առաջի ուժն է Միջինասիայում, գիտեք, որ դա ամբողջ թուրքմենստանից այդ գազը եւ Ղազախստանիից։ Այսինքն իրենք այնտեղ են, բայց դեր ռուսական ազդեցությունը 엘իտաների ձևով Միջինասիա դեր Ռուսաստանի ձեռքում է։ Բայց մենք տեսնում ենք այդ շարժը դեպի Չինաստան։ Ռուսաստանի տակից հանում են փաստորեն այդ տարածաշրջանը։ Հաջորդ տարածաշրջանը, որի վրա աչք կունի Չինաստանը, դա հերը բոր արևետքն է, որովհետև դա պատմական Չինաստան է, եւ ընդհանրապես 19-րդ դարում են այդ հողերը փաստորեն զավթվել Ռուսաստանի կողմից, Թույլ Չինաստանի դեպքում հիմա Չինաստան ուժեղանում է, ինքը այդ պատմական հողերին պետք է վերադարձ կատարի։ Ուրեմն խորքային իմաստով Ռուսաստանի եւ Չինաստանի միջ հակասությունները ավելի խորն են հantz ռուսաստանի եւ արևմուտքի միջեւ ել չեմ ասում որ ռուսաստանը իր քաղաքակրթական կոդով հա մատրիցա որի վրա ձևավորվել է ինքը հենց եվրոպական երկիր է այսինքն իր մատրիցան եւ քինական մատրիցան քաղաքակրթական անհամատեղելի մատրիցաներ են այսինքն է, լուրջ դաշնակցության մասին Չինաստաննի եւ Ռուսաստանը միջև մի չի կարող լինել վասալիտետ, ինչպես որ Ռուսաստանը մոնղոլ խանից, ասենքն, 300 տարի ում գրավված էր, հա, այդպեսի իրավիճակ կարող ենք ենթադրել, են բայց քաղաքակրթական իմաստով դրանք տարբեր երևույթներ են։ Ոստի խոսել են մասին, որ դա այդտեղ ինչ-որ ուժեղ դաշնակցություն կարող է առաջանալ, ես կարծում եմ ճիշտ չի։ Սա սիտուատիվ ժամանակավրեպ ը դաշինք է եւ այդ դաշինքից տնտեսապես էլ եթե նայենք ռուսաստանի եւ չինաստանի այսօրվա առևտուրը մոտ 10 անգամ ավելի քիչ է քան արևմուտքի հետ չինաստանի առևտուրը տնտեսապես, այսինքն կփլուզվի չինաստանը եթե այդ արևմուտքը հանկարծ դադարեցնի այդ առևտուրը չինաստանի հետ։ Այդ դեպքում ա, ինչ կասեք այն մասին, եթե այս անա որը արцок որ արևմտյան ծրագիր է այդ հյուսիսարաֆի եւ քինական այդ նախագիծը 0 մետաքսի ճանապարի Իրանի միջոցով համակցվեն իրար եւ դա աշխատի որպես այսպես գլոբալ մի առանցք գանկիրանին տեսեք Իրանի Իրանը պատմականորեն այն երկրորդ ցյունն է, որ միջտարածաշրջանում ինչ փոփոխություն է եղել, տարածաշրջանային անվտանգության կարևորագույն սյուներից մեկն է եղել։ Մի քանի հազար տարի, չէ՞։ Մեր պատմության մշտական ներկայ է եղել Ղարևանն է եղել, չէ՞։ Իրանը այդ իմաստով ինքը շարունակում է իր պատմական դերը։ Նույն Իրանը մեզ տեսել ենք, որ Սար պատերազմի տարիներին, շահի ժամանակ Արևմուտքի ամենամոտիկ դաշնակիցներ ավելի մոտիկ կան Թուրքիաներ։ Իհարկե, վերջի 40 տարիներում իրավիճակը փոխվեց, բայց չէ որ դա պատմություն է, պատմությունը փոխվում է։ Ես կնշանեցնեի ուրեմն Արևմուտքի եւ Իրանի արաբերությունները այսօր մաոցեդունի վերջի տարիներին։ Երբ մաոցեդունը 72 թվականին Նիքսոնը Ամերիկայի նախագահը մենքնեց Չինաստան եւ այդ սառը հարաբերություններով ճակ առաջացավ եւ որոշվեց, որ Հոնկոնգը դառնում է այն տարածքը, դա, որտեղ Չինաստանը եւ Միացյալ Նահանգները սկսում են համագործակցել իրար հետ։ Եվ ընդամենը 7 տարի հետո, երբ Մաոցեդունը մահացավ, Թեն Սյաոպինի շրջանում այն մոդելը տասսական, որը ստեղծվեց Հոնկոնգում, չին-ամերիկյան, տեղափոխվեց արևմտյան Չինաստան եւ Չինաստան սկսեց բռն զարգացում ապրել։ Հիմա տեսեք, այ այդ այն ժամանակ կոմունիստական Չինաստանը, հիշում եք, ավելի այսպես հրամից ավելի կաթոլիկ էր կոմունիստական իմաստով, չէ, սովիետական միությունից։ Այո։ Բայց փոխվեց իր իրավիճակը։ Նույնքեր ես ենթադրում եմ, որ Իրանը այ հիմա ստեղծվող էս հարաբերություններով քանի որ ռուսաստանը իր նավթագազային այդ ռեսուրսները արևմուտքին չի վաճառելու իրանի համար փայլուն հնարավորություն է առաջացել հյուսիս հարավով այն հսկա པ་շարները որ իր ինքը ունի հասցնի դեպի եվրոպա դրա համար հյուսիս հարավ գիծը իրենք անընդհատ հայտարարում են իրենց համար կարմիր գիծ չէ որ սյունիկը հանկարծ ոճ չդներ կտեղ Որդի ընձ շահերն են։ Իենք այդ տեղով պիտի կառուցեն իրենց տնտեսական wrapperElքի հիմքերը։ Հիմա ես չեմ ասում, որ միանգամից Արևմուտքի եւ Իրանի հարաբերությունները կլավանան։ Բայց կարաչանը մի իրավիճակ, երբ որ Հայաստանը կարող է կատարել Հոնկոնգի դերը, ինչպես Չինաստանը Հոնկոնգներ, մեր զարու Արևելքում Իրանի համար։ Եվ դรามա շատ կարևոր է մեր հարաբերությունների Եթե մեր միջնորդական առաքելությունը Արևմուտք Իրան հարաբերություններում որովհետև վտանգ մենք չենք ներկայանում Իրանի համար Արևմուտքն էլ հաշվում է մեր փափուկ իրավիճակը տարածաշրջանում, այսինքն, ասենք օրինակ Սյունիկում մի քանի կիլոմետրի վրա, ասենք դիտորդներ արևմտյան եւ Իրանական հիպատոսությունը իրար հետ հարաբերվում են եւ որևիցե հայտարարություն չեղավ, չէ՞, չեղ, բանի կողմից, Իրանի կողմից, որինչ են արևմուտքից ինչ-իա մտնում այս սահմաններին, որտեղ այդտեղից վտանգ չկա Իրանին։ Իրեն գիտեն, որ Հայաստանի վրա վտանգ չի լինելու։ Ոստի այստեղ բնական շահերի համակցությունը առաջանում արևմուտքի, Իրանի եւ Հայաստանի որպես հնարավոր կապող օղակ։ Ձերაცածը պես пассив Հայաստանի իրավիճակն է, այսինքն այն ամեն ինչը, ինչ որ դուք ասացիք, դա ինստինքցիան առանց Հայաստանի որևէ ղեկավարության, որևէ շարժման, դա առաջացած իրավիճակ է։ Հիմա կարող է արդյոք Հայաստանը ինչ-որ կոնկրետ քայլեր անել, որովհետեւսի այդ իրավիճակը ավելի շատ զարման զարդանա, օրինակ որևէ ռազմական քաղաքական պայմանագրի Իրանի հետ, հենց նույն Սունիքի պաշտպանության կամ ցամանների պաշտպանության հարցում, որևէ այսպես ներդրման ծրագիր, որ այդ Չարաբաստի Քյուսիս հարավ ճանապարը, որ ամբողջովին մ썩խվեց այստեղ Հայաստանում, ճիշտ է, ես չեմ կարծում, որ ամբողջ գումարը եղել է այդ ճանապարիը մ썩վելը, բայց այնուամենայնիվ մենք շատ ավելի քիչ են կարել, քան կարող են կանել։ Այ, նավթամուղ, գազամուղի, ուրեմն մուտքը, ասենք գազամուղ կա Իրանի հետ, բայց դրամագիտը այնքան փոքր է, որ ինքը չի կարող ծառայել որևէ տրանզիտային գազամուղ։ Դրանք պետք է են լայնեն եւալ։ Այս ամբողջ խայլերը կարելի է դիտարկել ռուսաստանի ազդեցությունից աստիճանաբար ազատվելու տրավմաբանությամբ։ ըստեկ 30 տարի այսպես նոմինալ անկախ հայաստանը նոմինալ իրականում շարունակում էր կոլաբորացիա իշխանություն հայաստանում, որը ռուսաստանի ադմինիստրատորներ ընդհանեն հայաստանը, որտեղ ինչպես կարող է անկախ հայաստանի ղեկավարը ստորագրել պայմանագիր Իրանի հետ խովակի լայնությունը արհեստականորեն նեղացնելու դրամագիցը որովհետեւ ասենք այդ գազը միայն Հայաստան կա եւ չգնա դեպի ասենք Վրաստան ինչպես դա կարող է իրեն թույլ տալ անկախ երկրի ռեկավարը եթե դա կոլաբորանտ չի ասինքան ադմինիստրատոր է ընդհանորեն գազպրոմի ադմինիստրատորը որովհետեւ Հայաստանի ፕրեզիդենտը հանդես գար ու հետո հանձնել այդ գազամողը եւս ազան հանրային ռուսներին։ Հիմա ես սա մի օրինակ ասեցի, բայց մեր ամբողջ տرامավանությունը, քանի որ 18-րդին այդ ճակերտավոր հեղափոխությունը, որ եղավ, ինքը իրավակարգավարական գնահատական չտվեց ոչ անցած 30 տարիներին, ոչ էլ անցած 40 տարիներին։ Իսկ դրա իրավակարգավարական գնահատականը պիտի լիներ այն, որ Հայաստանը այս ամբողջ ընթացքում եղել է ռուս թուրքական ճարտարապետության գերին ծավթված երկիր եւ իր իրավակաղաղական այդ գնահատականը չտալով ապա ազավթում տեղի ունեցավ Հայաստանի։ Ոչ մեր ուղեղերում, ոչ մեր քաղաքականության մեջ, որ մեր ոչ մեր տնտեսական քաղաքականության մեջ ամենից համաձայնեցվում էր Մոսկվայի հետ։ Ու այնիշը դուք ասեցիք ճիշտ եք ասում։ Դրա այդ բոլոր հայլերը պետք է արվեն, բայց ոչ դա արվի դու պիտի նախ կարողանաս այդ քո գաղութացված գիտակցությունից դուրս գալ եւ դե օկուպացիայի ընթարկից քո ուղեղը հաշկանալու համար որ հնարավոր չի այս տեկտոնական փոփոխությունների մեջ որ ամբողջ մայցամակն են առել դու չկողնորոշվես թե ինչ պիտի անես իսկ ինչ վերաբերում է pass-ից դրվածք որ ասացիք իմ ասածը հնարավորություններ են սրանք անհրաժեշտ պայմաններ են հայաստանի վերելքի ծնկիջ ինչած վիճակից վերելք վերելք ստեղծելու համար բայց դա բավարար չի այդ բոլոր հնարավորությունները կարող են լինել միայն այն դեպքում եթե բավարար պայմանը լինի Բա բավարար պայմանը դա հայ ժողովրդի գիտակցումն է որ ինքը պետ, պետք է տեր կանգնի ի, իր իր իշխանությանը այսինքն եթե մենք փոխենք մեր խնդիրը, այսինքն դե օկուպացիայի խնդիր դենենք Հայաստանի, հասկանանք, որ սա ազգային ազատագրական պայքար է, ուրիշ բան չի, որովհետեւ մենք դեռ մնում ենք գերի։ Եվ այդ գերությունից միջև դուրս չենք եկել, մենք ոչ կարանք խոവ്വակը փոխենք, Պարսկաստանից եկող լայնացնենք, ոչ ուրիշ քայլեր անենք ռազմական անվտանգությունը ամրապնդելու համար, որովհետեւ այդ բոլորը կասեցվելու է։ Դե տեսեք թեթև ինչ որ քայլ եղավ Լավ լուր եղավ, չէ՞, որ ասենք, հռոմի քաղանդրությունը զամանակական դատարան հաստատեց արդեն ռուսաստանի պատժամիջոցները սկսեցին, չէ՞։ Հիմա արդ սկսեցին որ կատնամդեր հայաստանից զամանակապակում են եւ այլն սկիզբը։ Այսինքն եթե մենք պատրաստ չենք այդ ազատագրման համար, որոշակի բարոյա հոգեբանական վիճակ ունենալու, այլ ուզում ենք փափուկ ճեվով դուրս գալ այդ վիճակից, չի լինի։ Պիտի մեջ ժողովրդի մեջ այդ պահանջը առաջանա՝ գիտակցելու, որ եթե մենք այսպես թողենք, որ Ադրբեջանը ունենա իր ծրագիրը, որը արևմտյան Ադրբեջան է կոչվում, որը նշանակում է, որ Հայաստան չպիտի լինի ողակի։ Մեծ Թուրան, երկրից կա Հայաստան չի լինելու։ Մենք այդպիսի էگزիստենցիալ վտանգ ես բառնում։ Եթե մենք չենք մոբիլիզացվելու, եթե մեր ղեկավարները դեր խոսելու են խաղացան դարաշրջանի mass-ին, պիտի ուրեմն 29800 1800 կիլոմետր կիլոմետրանոց Սրփազանկովի մասին անդրադ խոսեն հա սովետական սահմանների։ Մենք չենք կարող հասկանալ, որ նույն մեր հարևանները եւ արևմուտքը, ասենք իդեմս Իրանի շահագրգռված են, որ ռազմական քաղաքական հավասարակշռությունը հարավային Կովկասում վերականգնվի։ Կայունության համար դա պետք է վերականգնվի։ Պատերազմի արդյունքներով, բլյուզվել է ստատուս քվոն և շարունակվում է վատանալ վիճակը ի վնաս Հայաստանի։ Արևմուտքը փորձում է կանգնեցնել այդ ընթացք, բայց դա չի կանգնի միջև որ Հայաստան իր նախագիծը ճունենա։ Հայաստան նոր նախագիծ հայկ նախագիծ պետք է լինի, որը հավասարակշռի հոկեբանորեն արևմտյան Ադրբեջան նախագծին։ Արանց այդ քսի նախագծի մեզ օրինակ Ազգային ժողովի հավարական բեդերին շատեր մեղադրում են երասկոտության մեջ, հա որ մենք իդեալիստ ենք, որ խոսում ենք Վիլսոնի ծրագրի մասին։ Գներեք, բայց լավագույն պաշտպանությունը հարցակումն է։ Ադրբեջանցիները խոսում են Երևանի մասին, Սևանա լճի մասին, իսկ մենք իրավունք չունենք մեր պատմական այն փաստաթղթերը հանելու, որոնք որով մենք հասնում ենք, ասենք, համաշխարային այն համ ազգերի լիգայի իրավունքները, որոնք ողակի կադաստրի տղթեր են Հայաստանի համար։ Ա, տեսեք ես ուզում եմ այս հարցը դալ հայաստանի իշխանությունների գնահատականի որովհետեւ իրավիճակը այնպեսին է որ ռուսաստանն դժգոհ են հայաստանի իշխանություններից եւ մեղադրում են նրանց դեպի արևմուտք քայելու համար հայաստանի ներսում ուրեմն հայաստանի ներսում են դժգոհ այդ ը իշխանություններից, որովհետև այս ճարտարապետության իմաստը որևէ բան չի առաջարկվում։ Ձեր կարծիքը կա իշխանությունների գործողությունների մասին եւ ձեր պատկերացած յեղքը ավելի կոնկրետ այսպես գործողությունների հերթականության շարադրանքով։ ը տեսեք, ես միջերվից գամ, ուրեմն ռուսական օպոզիցիան, որը հիմա ավելի մտքում է գտնվում, իդեմս ասենք տարբեր գործիչների, ասենք Խադարկովսկի եւ մենացածները, նրանք խոսում էին հետ Պուտինյան, ասենք հետ Պատերيازմյան, Ուկրաինայից հետ պատերيازմյան ստեղծող Ռուսաստանի հնարավոր կառավարման, ճափերի եւ այլի մասին, հա? Այդ ուժերը խոսում էին ինչ-որ դեմոկրատական Զարգացումների, զարգացումներով Ռուսաստանը նոր դեմոկրատական վիճակի բերելու մասին։ Վերջին շրջանում ես նկատում եմ, որ իրենց տեսաբանները խոսում են այն մասին, որ ներկա վիճակով Ռուսաստանը հնարավոր չի հանել դեմոկրատական ճանապարհով այն ճահիճի մեջից, որում հայտնվել է Ռուսաստանը։ Այսինքն իրեն գտնում են, որ Ռուսաստանուն պիտի լինի անցումային շրջան, որը պիտի լինի, այսպես, անցումային ժողովարության շրջան են գաղափարներ ինչ որ ազգային ժողովարական բետերը հայաստանի համար էր ասում որ դե օկուպացիան չի կարող լինել ապա գաղութացումը չի կարող տեղի ունենալ հենց այնպես հա որտեղ դու պիտի ազատվես 5-րդ շարասյան ազդեցությունից քաղաքական նույնը իրենք ասում են ռուսաստանի համար հիմա ասում են որ 어느 ժամանակ ռուսաստան պիտի ինչ-որ վիճակ լինի որովհետեւ ինչպես որ դենատիֆիկացիա եղավ Գերմանիայում նույնքան ինչ-որ դենատիֆիկացիա պետք է լինի ռուսաստանում բայց ինձ մոտ է դեկոմունիզացիա չեղավ, չէ, չե�? մեր անկախությունից հետո։ Չեղավ այդ 540-ից ազատման գործընթացը։ Այդ գործընթացը Հայաստանում եթե չեղավ, իսկ თავშეքա հեղապողություն կոչվածը ոչ մի բան չփոխեց։ Այդ բոլոր ուժերը շարունակեցին դրանց թե քաղաքական, թե ֆինանսական, թե տնտեսական իշխանությունը Հայաստանում եկ տեսանք դրա պատճառով ապտերազմ բարձրացին այ 80-ը բարոյական կամային հաշտանիչներ ունեցող իշխանության գարիկ կա Հայաստանում որը ժամանակավոր մոբիլիզացնելու է ժողովրդին որովհի կարողանանք պաշտպանել մեր երկիրը առաջին հերթին անվտանգության հարցերը լուծել որովհի մեր ժողովուրդը դիտակցի որ պիտի տեր կանգնի իր երկրին եւ մեր ժողովուրդը պատրաստ է 44 օրյա պատերազմը ցույց տվեց առաջին օրերը որ մասսայաբար մարտի գնում էին կամավոր չէ Հետո այդ հո, բարոյա հոգեբանական մտորտը ա վերվեց ու դրանից հետո մենք բարթվեցինք։ Ուրեմն բարոյականային հատկանիշների խնդիրն է նախև առաջ։ Եթե այդպիսի իշխանության գալուց հետո անցումային շրջան պետք է լինի, եւ այդ անցումային շրջանը պետք է կարողանա լուծել այդ լուստացիայի խնդիրը։ Լուստացիայից հետո բնականաբար պետք է նոր ճամանադրություն ընդունվի եւ նոր միայն ընտրություններ լինեն հատ առանք դեպքում մենք sıխալ տرامբանությամբ ենք շարժվում, ինչպես շարժվենք 18 տվականին։ Այսինքն անհատ փոխելով չի հայաստան փոխվելու վիճակ, այլ համակարգային փոփոխությունների խնդիր կա տեսեք երբ խոսում եք լուստրացիայի մասին 18 թվականին էլ էին խոսում լուստրացիայի մասին, որը չարեցին, որը չարեցին։ Խոսում էին Բայց դրա փոխարեն паратացին հասարակությունը բոլոր առումներով։ Որդե ձեռնտու էր այդպես սպիտակները աշխատ։ Այսինքն паратացված հասարակությունը արդյոք ձեր լուստրացիան, ձեր առաջարկած լուստրացան նույն паратտումը չի իրականացնում։ Ես հիմա հիշեցնեմ ձեզ Գերմանիան։ Հմմ։ Հետ նացիստական Գերմանիա էդ անգամ նացիստական ցուսակցության անդամներին մեկ առ մեկ քննել են եւ հետո շատերին բան են արել թույլ են տվել որ իրենք աշխատանքի անցնեն էդ նյուրբենգյան դատավարությունը անցումային արթարադատության հետագայում այդպես խոճվեց անցումային արթարադատության այն մեխանիզմն էր որ հետագայում լատինական ամերիկայի երկրներում է օգտագործվել աֆրիկայում հարավային աֆրիկայում այլ երկրներում իսպանիան անցավանցումային արդարադատության ճանապարհով այդտեղ ինչ եղավ պառակտվեց հասարակություն թե հակառակը պառակտված հասարակություն համերաշխություն ելվեց դա բազմագային մեխանիզմի մեթոդներից չէ խոսքը փորձի մասին է մենք խոսում ենք համաշխարային փորձի անցումային արդարադատության փորձի որի նպատակը համերաշխության վերականգնումն է ոչ թե պատիժ միայն բադժում են միայն մարդասպաներին որոնք իսկապես բան ունեն ապացուցված մեղ ունեն իր անձվը այ այսպեսի անցումային շրջան, եթե մենք չենք անցնել որպես հասարակություն։ Մենք չենք լավանալու, որտեղ մեր հոգեբանություն բարակված է այ այդ <th> tavshia ամենաթողությամ, այդ ամենաթողությամ բարակայում մենք ամեն ինչին է վերաբերում։ Դա վերաբերում է անտարբերությանը, որը այսպես ամբողջ հասարակությունը սկսում է բարակվել անտարբերության, որ ոչ մի բան հնարավոր չի փոխել։ Այո, եւ երեւի վերջին արྩա այսօր բախոսակցության մեջ, եթե այլ թեմաներ չկան։ Ես կզուգանայ հասկանալ, մենք ունենք արդյոք այդ ժամանակը որովե ծրագիր կազմելու եւ որովե գործողություն անելու համար։ Այսինքն, պատերազմը, որը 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 որ որ սպառնում է մեր հայրենի անընդհատ եւ ամենուր, ավելի շուտ չի սկսվի, քան դեռ մենք կարողանանք ինքնամაგրվել կազմակերպվել եւ դիմալ։ Ա լավ հարց եք տալիս, շատ կարեւոր հարց եք տալիս։ Ես հիշեցի վերջերս Facebook-ում ես PC-ի գրառում էր, որ անցումների ժամանակ ձեերին չեմ փոխում, բայց ասեմ, ավանակներին փոխում են։ Հսկանալ եմ Շնորհակալություն, պարոն Չոկոզյան, հետաքրքիր զրույցի համար։ Սելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր ազգային ժողովի հավարական เบվերի փողոցի անդամ գայիկ Չոկոզյանը։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք և միջևնորդ հանդիպում։